Стацек ксанчорсит карасун эртотокос зерч, еку арюр карасун ануна бранки амаш, минчев хунваритас нерека. Սահմանազատ գործ ընթացի հետ կապված ինչ մանրամասներ կարող եք հայտնել, որովհետև հանձնաժողովները վերջի շրջանում հանդիպեցին սահմանում քարտեզների մասին եւ ընդհանուր առմամբ ինչ աշխատանքներ են տարվում, քանի որ ադրբեջանից նաեւ ասում են, որ սահմանազատումը կարող է կատարվել նաեւ խաղության պայմանագրից դուրս գործ ընթաց լինի։ Նախ պետք է ադրբեջանը ընդունի խաղության պայմանագրի հիմնարար դրույթները, այսինքն սկզբունքները, որից հետո կիրականացվեն այդ աշխատանքները։ Հիմա իհարկե աշխատանքները ընթանում են ընդհանուր համաձայնեսման տեխնիկական խնդիրների, բանը քարտեզների, տոպոգրաֆիկ բանը տվյալների վերլուծության, բայց ամբողջ աշխատանքը արդյունք կունենա եւ ամբողջ ծավալով կընթանա միայն այն դեպքում, երբ Ադրբեջանը կընդունի խաղության պայմանագրի հիմնարար դրույթները գոնե, սկզբունքները կընդունի, որից հետո աշխատանքները արդեն տեխնիկական բնույթ կգրեն։ Հիմա ինչ էլ պայմանավորվենք, ինչ էլ դա հիմա տեխնիկական հարցերը, որ պարզաբանվում են, լուծվում են որոշակի առումով կամ որոշակի մասշտաբով, դա ընդամենը օգնելու է հետագա աշխատանքները ավելի արագ անելու համար։ Այդուհանդերձ սահմանից հետ քաշվելու մտադրության մասին են ասել, որ ասում են հետ քաշվենք, ինչ գիտենք, ինչ կլինի։ Արդյոք նորմալ է, որ խաղաղության են գնում, իրանք ասում են, որ ավելի մոտ են խաղաղությանը, սակայն իրենք ոչ մի քայլ չեն ձեռնարկում այդ խաղաղությանը հասնելու համար։ Եվ բացի դա, Ադրբեջանը Հայաստանը շարունակում է պետական մակարդակով արևելյան Ադրբեջան անվանել։ Տեսեք, որևէ խաղաղության պայմանագիր չի կարող լինել, եթե Ադրբեջանի զորքերը, զինված ուժերը գտնվում են մեր տարածքներում։ Այդ բոլոր խնդիրները պետք է լուծվեն նախ եւ առաջ այդ օկուպացված տարածքներից դուրս գալուց հետո, սա մեկ։ Եվ երկրորդը, եթե հնարավոր լինի հասնել խաղաղության, նպատակը սահմանից հավասարապես հետ քաշվելու նաև, որ զինված ուժերը մեկը մյուսին հնարավորինս քիչ առնչվեն մեկը մյուսի հետ եւ լինեն սահմանապահ ուժերը այդ տարածքներում, ինչը վատ չէ, բայց դա չի նշանակում, որ այսօր, որտեղ նրանք օկուպացրել են մեր տարածքները, այդ տարածքներից պետք է մենք էլ հեռանանք, իրենք էլ։ Դա չեն հեռանալու, Բայրամովի մակարդակով։ Հարգելի լիներես, երկի Ադրբեջանի այդ հայտարարությունները անթադ բերենք օրակարգ, Ադրբեջանը ամեն ինչ են հայտարարում է, բայց օրակարգի մասին չխոսքը, այլ տրամադրվածության։ Այո, Ադրբեջանը վատ է տրամադրված, Ադրբեջանի գուցե խաղաղության պայմանագիրը ձեռք չի տալիս, իհարկե։ Ադրբեջանը հասկանում է, որ դրանից կարող է Հայաստանի տնտեսությունը շատ արագ վերել կապրել, Հայաստանի զարգացման համար լուրջ հեռանկարներ ապահովել, ճանապարհների ապաշրջապակու, այդ ամենը շատ լավ նրանք վերլուծում են եւ հետեւություններ են անում, եւ բնականաբար այդպես ոգևորված չեմ, որպեսզի Հայաստանի հեռանկարը այդպեսին լինի։ Եվ ամեն ինչ Ադրբեջանը այսօր մենք տեսնում ենք, անում են, որպեսզի խուսափի խաղաղության պայմանագիր կնքելուց կամ այնպիսի պայմանագիր կնքելուց, որը հստակ երաշխավորված կլինի։ Ադրբեջանը հիմա ամեն ինչ անում է, որ գոնե ստորագրվելու դեպքում նոյեմբերի 9-ի նման մի փաստաթուղթ ստորագրվի, որ հետո բոլոր կետերը հնարավոր լինի խախտել, ինչը մենք արդեն տեսել ենք եւ ինչը մենք հաստատ թույլ չենք տալու։ Բայց Ադրբեջանի ուզածով չէ, կա նաև միջազգային հանրություն, կան կարևմուտք, կան բազմաթիվ երկրներ, շահագրգռվածություններ, եւ իհարկե Ադրբեջանի վրա այսօր ճնշումը բավականին մեծ է, դիվանագիտական ճնշումը, եւ Ադրբեջանի պետք է բերել կառուցողական եւ բարոյական արևմուտքը դիպել, որ ստորագրել միջազգային հանրությունը կրկին ճնշումը, բայց Ադրբեջանը այնուամենայնիվ չճնշվեց եւ գնաց Արցախի հայաթափ։ Հիմա Արցախահայերի վերադարձը էլի բան չէ, նկատի ունեմ միջազգային հանրությունը այն ժամանակ էլ ոչ մի բան չի ասել, բավարարվեց մտածում։ Չէ, եկեք չթերագնահատենք միջազգային հանրության այսօրվա դիրքորոշում է եւ այդ դիրքորոշման արդյունքները, եկեք չթերագնահատենք։ Եվ եթե հիշում եք, մեկ տարի առաջ Ադրբեջանի հռետորաբանությունը այլ էր, ամբողջապես այլ էր, եւ նրանք ամեն օր հայտարարում էին կամ պատրաստում էին ինչ-որ պատերազմական գործողությունների, Զանգեզուրի միջանցք, չգիտեմ, եւ այլ եւ այլ։ Բայց վերջի մեկ տարու մեջ եւ հռետորաբանությունն է փոխվել, եւ Հայաստանի Հանրապետության նկատմամբ միջազգային վերաբերմունքն է փոխել։ Մի րոպե ասեմ, բանը երբևէ նման բան չէր կարող լինել, որ Հայաստանը լինելով ԱՊՀ կազմի մեջ, ՀԱՊ կազմի մեջ ու Հայաստանին արևմտյան երկրները նույնիսկ մտածեին, որ կարելի է զենք տրամադրել կամ զենք վաճառել, բայց այսօր այդ հնարավորությունները ունենք, ստանում ենք, այսինքն ամեն ինչ արվում է, որպեսզի Հայաստանը հավասարակշռի Ադրբեջանի գերակայությանը, զինված
գերակշռությանը։